2019-ի հունվար ամսվա կոմունալ վճարները սովորականից ավելի աղմկոտ մտան մարդկանց գրպանները։ Կոմունալներից բողոքեց անգամ իշխանական պատգամավորը։ Իմ քայլը խմբակցության անդամ Արմեն Խաչատրյանն իր Facebook-յան էջում առաջարկել էր բոլոր այն քաղաքացիներին, որոնք բախվել են այդ խնդրին, մեկնաբանություններում բարձրաձայնել։ Գազը քերթել թողել է, սպանել։ Լույսը վճարում ենք 59-ը, վճարենք 86,000։ Քաղաքացիները կտրոնները ձեռտերին անընդհատ համեմատական թվեր են ցույց տալիս։ Նշում են, որ նույն սարքավորումներն են օգտագործել նույն ռեժիմի տակ, սակայն թվերը անցնում են տրամաբանության երևակայության բոլոր սահմանները։ Շատ-շատ են իրոք գրել, չափից շատ, այդքան էլ չի կարելի։ Ամեն մի շենքը 120 բնակարան ա տղաս։ Իսկ ամեն մի շենքի 120 բնակարանի հաշվարկը հոսանքի ծախսը եւ գազի ծախսը։ Ինչքան կներեք։ Ամեն ամիս վաղել ենք 6,200 դրամ, մեզ ամիս գրել է 11,000 դրամ։ Հեցիս նշեցին, որ նման անոմալիաները պայմանավորված են տոների հետ։ Հեց մամուլի խոստակը պարզաբանում է, որ այն 7 ոչ աշխատանքային օրերին, երբ մարդիկ տանն են եղել, կերծախսն այդ ժամանակ է գրանցվել։ Խնդրում ենք մեր բաժանորդներին, որ ցանկացած հարցի կամ բողոքի պարագայում, եթե իրենց մոտ հարց է առաջանում, կոնկրետ իրենց ծախսի հետ կապված, դիմեն Հայաստանի Երկրական Ֆանտերի ընկերության ցանկացած ծախսման կենտրոն, տեղամասային գրասենյակ։ Ազգային ժողովի միջանցներում խնդրի մասին լսել էին, բայց ոչ մեկը ոչինչ չէր ստուգել։ Կաշխատեմ գրավոր դիմել Գազպրոմ Արմենիա ղեկավարությանը եւ Հանրային Ծառայությունների Հանձնաժողովին, առաջին հերթին նաեւ երկրորդին, որպեսզի անհապաղ մեզ պատասխանեն, բայց որպեսզի դա լինի, պետք է դիմողներ լինեն։ Կան մտահոգություններ այս պահին, բայց դրանք այդքան շատ չեն եւ մենք կոնկրետ բողոքներ եւ դիմումներ այդ հարցով չենք ստացել, բայց քանի որ սոցիալական ցանցերում մարդիկ բարձրաձայնում են, մենք կփորձենք դա եւս ուսումնասիրել, հասկանալ ինչու՞ն է քննիրը։ Մինչև պատգամավորները կստուգեն փաստերն ու հեցից ավելի խորքային պարզաբանում կպահանջեն, քաղաքացիները մնում է կամ բողոքարկել իրենց վճարները, կամ սոցցանցերում պարպել զայրույթն ու լուրումունջ վճարել։ Աղվան Ասոյան, Արման Թովմասյան, Հայլուր,